Ոչ, եթե Նիկոլ Փաշինյանը Արցախի վերածնունդի Ստեփանակերտի վերածնունդի հրապարակում համարձակվում էր իր դասալիք վիճակով հայտարարել, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, հրահրելով պատերազմ, եթե Արցախ Արայիկ ասում էր նոր պատերազմ են ուզում ստանական են օթփակա, խափում էր քաղաքացիներին, արցախցիներին, ես Արցախի նախագահի ընտրություններում մեկ ամիս ամեն օր եղել եմ Արցախի բոլոր գյուղերում, բոլոր քաղաքներում, զրուցել եմ արցախցիների հետ եւ ցավով արձանագրում էի, որ նրանք մոլորված են։ Արայիկը գալիս էր եւ նրանց խափում էր, ասում էր, ես ձեզ տալու եմ անվճար կրթություն, ես ձեզ տալու եմ ծովափ, լողափ, որ գնալու եք լողակ, թե հիմա որտեղ են լողում, ես չգիտեմ ինչի չեն գնում, ջարդ են գլուխ, ասեն տուր լողափը, տուր մեզ այդ անվճար կրթությունը, տուր մեզ այդ անվճար առողջապահությունը, յուրաքանչյուր Հադրութում եւ մի քանի այլ գյուղերում շինարարական տարբեր նյութեր էր տվել, մի պարկ ցեմենտ, մի պարկ ավազ եւ ասել էր ձեր տանիքները վերանորոգեք։ Մարդիկ ստիպված արդեն գնացին եւ ընտրեցին եւ արդյունքում մնացին առանց տանիքի, առանց սեփական ծածկի։ Մինչդեռ ասում էին, որ արցախցին անկոտրում ոգի ունի եւ թորքը չի համարձակվի մտնել Արցախ, բայց տեսակ Նիկոլի ձեռքը Արայիկ Հարությունյան անվան անուն ասկանունով ոնց իրագործեց Արցախում ցեղասպանությունը եւ շարունակում է։ Կարողանում է թմբիրի մեջ պահել մարդկանց, որպիսի մարդիկ չկազմակերպվեն, չինքնակազմակերպվեն, այսինքն ինքնուրույն մի հատ խմբավորում չկազմակերպվի, չձևավորվի, այլ կառավարելի տարբեր արբանյակների միջոցով, այսպես թիմ-թիմ են արել մարդկանց և փորձում են պարակտել են, որպեսզի չհամախմբվեն և Արայիկից չպահանջեն Նիկոլին ներկայությունը Ստեփանակերտում, Էրատոյի ներկայությունը Ստեփանակերտում, անվտանգության քարտուղար Արմեն Գրիգորյանի ներկայությունը և կարևորագույն բանակցող Ռուբեն Ռուբինյանի, դասալիկ Ռուբեն Ռուբենյանի ներկայությունը Արցախի Հանրապետությունում և ասեն, դե եկեք ձեր կիրթու կառուցողականի հետ բանակցեք, բացեք Արցախի կյանքի ճանապարհը։